Իդեալ համակարգը եկամտահարկի վերադարձի օրենքի շահառուների միջև տեղաբաշխում է մինչև 2.5 միլիարդ դրամի վերանորոգման սերտիֆիկատներ։ 5000 ընտանիք կարող է ստանալ 500,000 դրամ արժողությամբ վերանորոգման սերտիֆիկատ, մոտենալով Իդեալ համակարգի ցանկացած խալոցրա։ Գլխավոր դատախազությունը Արարատի մարզի Վեդի համայնքի նախկին ղեկավար Վարուժան Բարսեղյանից եւ նրան փոխկապակցված անձանցից Հօգուտ Հայաստանի պահանջում է բռնագանձել Արարատի մարզի Վեդի քաղաքում գտնվող 10 անշարժ գույք, 3 իրավաբանական անձում մասնակցություն, 40.836.000 դրամ որպես ստացված ապօրինի եկամուտների մնացորդ։ Իսկ Երևանի ոսկերչական գործարան 1 Գնոմոն ընկերության նախկին տնօրեն Էմիլ Գրիգորյանից եւ նրա կնոջից Սեդա Գասպարի Հակոբյանից Հօգուտ Հայաստանի պահանջում են բռնագանձել 4 անշարժ գույք, 1 տրանսպորտային միջոց, 2 իրավաբանական անձում մասնակցություն, շուրջ 330 միլիոն դրամ որպես ապօրինի եկամտի մնացորդի եւ օրինական եկամուտներով չհիմնավորվող բարեխիղճ երրորդ անձանց փոխանցված դրամական միջոցների հանրագումար։ Հակակոռուպցիոն կոմիտեում հիմնավորվել է, որ Երևանի քաղաքապետարանում ղեկավար պաշտոն զբաղեցնող անձին կառուցապատող ընկերությունների ներկայացուցիչների օգտին ապօրինի գործողություն կատարելու, նաև օրենքով հասանելիք բարենպաստ վարչական ակտ կայացնելու նպատակով քաղաքապետարանի նախկին պաշտոնյաների օժանդակությամբ ստացել են ընդհանուր 2.5 միլիոն դրամ կաշառք, նաև չարաշահել իրենց լիազորությունները։ Մեղադրանք է ներկայացվել 12 անձի, այդ թվում Երևանի քաղաքապետարանի 3 պաշտոնյաներին ու նրանց օժանդակած նախկին պաշտոնյաներին։ Ապրիլի 14-ին ոստիկանության Քանաքեր Զեյթունի բաժին է դիմել Հնդկաստանի քաղաքացի 25-ամյա Մանպրիտ Սինգհինը եւ հայտնել, որ ապրիլի 12-ին ժամը 2:45-ի սահմաններում ազգությամբ հնդիկ 4 անձ ապօրինի մուտք գործելով իր տուն զենքի սպառնալիքով հափշտակել են 100,000 դրամ իր եւ կնոջ բջջային հեռախոսները, փորձել են բռնաբարել իր կնոջը, ծեծի են ենթարկել իրեն, գոտիով ու մետաղյա ծողով հարվածներ հասցրել իր մարմնի տարբեր մասերին, պատճառելով մարմնական վնասվածք։ Իրավաբանները պարզել են, որ հանցանք կատարած անձին հանդիսանում են Հնդկաստանի քաղաքացիներ 32-ամյա Մակբուլ Մասինը, 31-ամյա Ալիշա Մասինը եւ 20-ամյա Բալվա Մասինը։ Նրանք Արթիկում հայտնաբերվելու ձերբակալվել են։ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի հերթապահ եւ պահպանության ապահովման բաժնի ծառայողները նախապես առաջացած կասկածանքի հիման վրա խոզարկության են ենթարկել բժշկական վերականգնողական կենտրոնից հիմնարկ վերադարձված կալանավորված անձ Կամային։ Նրա գոտկատեղին ամրացված բժշկական գոտուտակից ծառայողները հայտնաբերել են 7 բջջային հեռախոս եւ 6 բաժանորդային քարտ։ Արմավիր քրեակատարողական հիմնարկի անվտանգության ապահովման բաժնի ծառայողները զննության են ենթարկել դատապարտյալ ՄՄ-ի անվամբ փոստային առաքման միջոցով ստացված հանձնունքը։ Շոկոլադե կոնֆետներից 45-ի միջից ծառայողները հայտնաբերել են մարիխուանա տեսակի թմրամիջոցին նմանվող տեղնականը զանգվածներ, որոնց քաշը կոնֆետների հետ միասին կազմել է 264.94 գրամ, իսկ 27 կոնֆետի միջից հայտնաբերվել են թմրամիջոցի նմանվող սպիտակ զանգվածներ, որոնց քաշը կոնֆետների հետ միասին կազմել է 142.95 գրամ։ Մայիսի 2-ին 911 ճգնաժամային կառավարման կենտրոնը հազանգ է ստացվել, որ Ախտալաբնկավայրի վարչական տարածքում BMW մակնիշի ավտոմեքենան դուրս է եկել երթևեկելի գոտուց եւ հայտնվել դեպետ գետում։ 1 հոգի կարողացել է դուրս գալ ավտոմեքենայից, իսկ 1 հոգի կամ մնացել է ավտոմեքենայում կամ դուրս ընկել մեքենայից ու հայտնվել դեպետ գետում։ Փրկված է Լոռու մարզի բնակիչ 49-ամյա Էդգարն է, իսկ որոնվողը Լոռու մարզի բնակիչ 74-ամյա Ռուբենը։ Մայիսի 4-ին Mercedes մակնիշի ավտոմեքենան Երևան-Սևան Իջևան ավտոճանապարհին դուրս է եկել երթևեկելի գոտուց ու գլխիվայր շրջվել վթարի հետևանքով 7 հոգի, որոնցից 4-ը երեխաներ տեղափոխվել են հիվանդանոց։ Մայիսի 4-ին Վայոց ձորի մարզի բնակիչ 34-ամյա Ռազմիկն իր վարած Իվեկո մակնիշի բեռնատարով Երևան-Մեղրի ավտոճանապարհին վրայերթի է ենթարկել հետիոտնին։ Վարորդը փախուստի չի դիմել, ահազանգել է բժշկական կենտրոն, շտապօգնության բժիշկները վիրավորին ծայրահեղձանել վիճակում տեղափոխել են հիվանդանոց, որտեղ էլ գիտակցության չգալով նա մահացել է։ Մայիսի 4-ին Երևանի Սայաթ-Նովա պողոտայում բախվել են Toyota եւ Opel մակնիշի ավտոմեքենաները, 3 հոգի տեղափոխվել է հիվանդանոց, վարորդները տեղում ենթարկվել են սթափության փորձաքննության, պարզվել է, որ Toyota-ի վարորդը եղել է ոչ սթափ։ Մայիսի 4-ին Երևան Արմավիր ավտոճանապարհին բախվել են 2 BMW մակնիշի ավտոմեքենաներ, վթարի հետևանքով 3 հոգի տեղափոխվել են բժշկական կենտրոններ։ Մայիսի 4-ին Աբովյան Արինջ ճանապարհը սպասարկող թիվ 48 երթուղու մարդատար գազելը Արինջ գյուղում բախվել է Երկաթեսյանն ու Գազատար խողովակին, վթարի հետևանքով 6 հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Մայիսի 3-ին Երևանի Սայաթ-Նովա եւ Մաշտոց պողոտաների խաչմերուկում Ֆրանսիայի հրապարակում բախվել են Nissan Sentra եւ Mini Cooper մակնիշի ավտոմեքենաները, վթարի հետևանքով 5 հոգի տեղափոխվել է հիվանդանոց։
Մայիսի 3-ին Volkswagen ID4 մակնիշի ավտոմեքենան տեխնիկական անսարքության պատճառով Երևանի Պարույր Սևակի փողոցում բախվել է ճանապարհի թույլատրելի հատվածում կայանված BMW մակնիշի ավտոմեքենային, ապա անցել երթևեկելի 2 գոտիով բախվել մեկ այլ կայանված ավտոմեքենայի, հետո անցել բազալտե եզրաքարի վրայով, հայտնվել հետիոտնի համար նախատեսված մայթին ու բախվել քարե բետոնե պարսպին, կոտրել այն ու մասամբ կախվելով հայտնվել քաղաքացու տարածքում։ Ուժասներ չկան։ Մայիսի 2-ին Երևան-Սևան ավտոճանապարհին Երևանի բնակիչ 34-ամյա Արտաշեսնիր վարած Volkswagen ID4 մակնիշի ավտոմեքենայով բախվել է ճանապարհի թույլատրելի հատվածում կայանված հովովո մակնիշի բեռնատարին, ապա երկաթե արգելապատնեշին։ Վարորդը եւ ուղևոր 6-ամյա ԼՄ-ն տեղափոխվել են հիվանդանոց։ Համայնքային ոստիկանության Ստեփանավանի բաժնի ծառայողները տեղեկություններ էին ստացել, որ Ստեփանավան քաղաքի Գարեգին Նժդեի փողոցի բնակիչը Տամբակում ունի փայտամշակման սղոցարան, իսկ փայտանյութը ձեռք է բերել Ապօրինի ճանապարհով։ Նշված հացը մեկնած համայնքային ոստիկանները Տամբակում հայտնաբերել են 670 տախտակ եւ շապավենային սղոց։ 48-ամյա տանտերը հայտնել է, որ տախտակները պատրաստել է Ստեփանավանի անտարտնտեսությունից ձեռք բերած փայտանյութից։ Նա նաեւ ներկայացրել է հաշիվ ապրանքագրեր։ Ստուգումների արդյունքում պարզվել է, որ հայտնաբերված կողահատ տախտակները չեն համապատասխանում փաստաթղթերում նշված տեխնիկական տվյալներին։ Կազմված փաստաթղթերը փոխանցվել են Ստեփանավանի քննչական բաժին։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Մայիսի 2-ից մայիսի 5-ն ընկած ժամանակահատվածում ոստիկանները բացահայտել են 181 հանցագործություն, մասնավորապես 23 դեպք թմրանյութի հայտնաբերման, 19-ական մարմնական վնասվածք պատճառելու, տրանսպորտային միջոց վարելու իրավունք չունենալու, 15 դեպք խարդախության, 13 դեպք ֆիզիկական դերգործության, 11 դեպք բռնություն գործադրելու հրապարակային կոչերի, բռնությունը հրապարակայինորեն արդարացնելու կամ քարոզելու, այդ նպատակով նյութեր կամ առարկաներ տարածելու, 10 դեպք վարժական հավաքից խուսափելու, 9 խուլիգանության, 7 հոգեկան ներգործության, 6-ական դեպք անձնական ունեցվածքի գողության, գույքը վնասելու, 4-ական դեպք զենզինամթերքի առգրավման, սառնազենքի հայտնաբերման, 2-ական դեպք պաշտոնեական լիազորությունների չարաշահման, թմրանյութի իրացման, երեխայի դաստիարակության կամ խնամքի պարտականությունը չկատարելու, անհետաձգելի միջամտության որոշումը չկատարելու վերաբերյալ։ Բացահայտվել են նաև ծառերը, թփերը, ապօրինի հատելու, ավազակության, բնակարանային գողության, շորթման, քրեական ենթամշակույթ կրող խմբավորմանը մասնակցելու, անչափահասին հանցանքի կատարմանը հակելու կամ մասնակից դարձնելու, ինքնիրավչության, փաստաթղթի կեղծիքի, ազատությունից ապօրինի զրկելու եւ այլ դեպքեր։ Հայտնաբերվել է 13 հետախուզվող կամավոր ներկայացել 7-ը, հայտնաբերվել է 2 անհետ կորած։ Անցած 3 օրում գրանցվել է 39 ավտովթար, 2 մարդ զոհվել է, 52-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։